Ուզում եմ հասկանամ ջերմուկում, այս ընթացքում մի տարվա կամ երկու ինչ սկսեցին շինարական այս աշխատանքներ, ինչ փոխվեց, ինչ սոցիալական ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, որը որ ոնց հասկանում եմ տեղացիներին դուր չի գալիս, զայրացնում է եւ այլն։ Սոցիալական փոփոխությունները այս պահին մեր համար առաջնային չեն, առաջնայինն է քաղաքի վիճակը, որ տենում են գնալով աղտոտվում է, քաղաքն էլ, գյուղերն էլ։ Մենք մի քանի տարի առաջ, երբ որ հանքը չկար, Դուք ջերմուկ կներեք, դուք ջերմուկ քաղաքից եք։ Այո, ջերմուկից եմ։ Ամբողջ կյանքս ապրել եմ ջերմուկում, ինպես շատ երիտասարդներ մենք գնացել սովորել ենք Երևան, ապրել ենք 7-8 տարի այնտեղ, բայց հետո թողե հետ ենք եկել մեր քաղաքը, շենացնենք, էսի տուրիստական քաղաք է։ Մինչև այդ որ հանքը չկար, մենք էլ նույն ձև աշխատում էինք, մարդիկ գալի բուժվում էին, հյուրեր էինք ընդունում, տարբեր ազգերի մարդկանց հետ շփվում էինք ու ամեն ինչ շատ լավ էր, փորձում ենք մեր քաղաքը, մեր երիտասարդներով, մեծերով զարգացնենք, աշխարհին ցույց տանք, փառք Աստծո, այսօր էդի ստացվում է։ Դուք ինքներդ եթե գալիս եք ջերմուկ, տենում եք տարբեր շինացի կլինի, ֆրանսիացի, գերմանացի, փառք Աստծո, այսօր ռուսներ ունենք, այն ժամանակ երբ որ 5-6 տարի առաջ ամբողջ ձմեռը առողջարները չէին էլ աշխատում կամ ասենք 10%-ը, 5%-ը, այսօր 60-70% առողջարները աշխատում են ու զբաղվածությունը 50%-ից բարձր է։ Դա նշանակում է, որ մենք ունենք այդ պոտենցիալը, մեր տուրիզմը, մեր առողջարանային քաղաքը որպես այդպեսին զարգացնելու։ Իսկ այսօր հանքը արդեն ինքը իրենով խոչընդոտ է հանդիսանում։ Եթե իրանք ռիսկներն են բացառում, չգիտեմ, այս կանենք, այն կանենք, փոշիկը կանխենք, այս կանենք, ինֆորմացիայի արտահոսքը, որ այս քաղաքում արդեն հանք կա, ինքը չի կարող առողջարանային լինի, այդ արդեն իրանք չեն կարող կառավարել, ոչ ոք չի կարող կառավարի։ Մեր ամբողջ խնդիրը այդ է, որ մեզի պետք չէ հանքը, մեզի պետք է ջերմուկը մնա որպես սիրուն ջերմուկ, գնդեվազը մնա որպես, ասենք, ծիրանի երկիր, մեր գյուղերը, մեր քաղաքները իր բնականon զարգանան։ Այս քաղաքը ի սկզբանե ստեղծված չէ կամ գնդեվազ համայնքը կամ Սարավանը հանքի համար։ Ոնց որ շատ ուրիշ տեղեր կան քաղաքներ, որոնք վերաբնակեցվել են, չէ, որպես հանքարդյունաբերական քաղաքներ։ Իսկ սա լրիվ ուրիշ մակարդակ ունի, մենք չենք ուզում մակարդակ։ Մենք չենք ուզում աշխատենք որպես հանքարդյունաբերական քաղաք կամ այդպես մարդկանց հետ։ Մենք ուզում ենք աշխատենք եկած տեղ բուժվելու համար կամ տուրիստ որպես կամ ման գալու, այդ մակարդակի քաղաք ոնց որ եղել է, այդպես ենք ուզում մնալ։ Աղտոտվածությունից բացի նաև գալիս են երևի հանքի աշխատողները, չէ, ու ինչ-որ պահելաձև միգուցե կա, որը որ այդքան էլ ընդունելի չի, ես այդպիսի բան եմ լսել, դուք ինչ։ Ես չեմ կարող այդի 100%-անոց ասեմ այդպես, ասենք ամեն տեղը վատն ու լավը կա, այսօր հա, պարզ է, որ 1000 հոգի աշխատող է լավ կամ 700 հոգի դրսից եկավ, հաստատ 700 չեն կարող լավ լինել։ Լինելու են մարդիկ, որ գալու են իրանց վատ պահված, չգիտեմ, լկտի, էսկոմենկոմ, կոնկրետ Լիդյանի մեջ ունենք սաղս մեր ջերմուկցիներով շատ լավ ընկերներ ունենք, որ 10 տարիա ապրում ենք իրար հետ, ընկերություն ենք անում, շփվում ենք մակարդակով, այդ մարդիկ երբեք ջերմուկում ավելորդ բաներ թույլ չեն տվել, դա էլ չենք կարա բացառենք, երգենք ասենք, բայց կան շատ մարդիկ, որոնք ասենք, չգիտեմ, ինչ-որ կազմակերպություններ գալիս են ժամանակավոր մի քանի ամիս աշխատեն, հետ գնան, կամ հենց Լիդյանի որոշ մասա կա, որ իրանց պահվածքով, էսկոմենկում վատ դրսևորումներ ունեն ու ունենալու են հլը, դեռ շատ կարա լինի տես դեպքեր։ Ես բայն չեմ կարա, ասենք, բոլորին մեղադրեմ, մենք պետք է փաստերով խոսանք, կան շատ լավ մարդիկ, մերը մարդկանց դեմ չի, բայց այսօր այդ ռիսկերներ չենք բացառում, որ լրիվ քաղաքը իր այդ բանը, ձևը, տեսքը լրիվ կկորցնի։ Մի բան էլ ասեմ, լավ, ուրեմն այս մեր ջրերից կա Կարլովի վարիում, ես ջերմուկից եմ, Կարլովի վարի քաղաքում էլ ունեն, այսպիսի նույն բուժարաններ, ջրաբուժարաններ, ոնց որ ստեղ կա, ու ընդեղ տարեկան տասնյակ միլիոնավոր դոլարներ եկամուտ է լինում այդ տուրիզմից, այդ ջրաբուժարաններից, պատկերացեք, որ մեր մոտ էլ մի քիչ անենք ու մի քիչ ավելի զարգացնենք ջերմուկի տուրիզմը, ոնց որ ասած ռասկրուտկան լավ լինի, պատկերացեք մեր մոտ ինչքան կլինի, քանի որ մեր հանքային ջուրը նույնիսկ Կարլովի վարի ջրից տարբերվում ավելի օգտակար է։
Եվ քանի 3-4 անգամ ավելի էժան է ստեղ։ Նույն տուրիստի համար։ Շատ են եղել, ես տուրիստների հետ շփվելով շատ եմ զրուցել այդ թեմայով եւ թե արտերկրի արտասահմանի թե նույն Եվրոպայի տուրիստներն են միշտ գալիս են ասում են ստեղ որպես դրախտավայր է ու ավելի էժան է 2-3 անգամ ավելի էժան է քան չգիտեմ ուրիշ տեղեր։ Եվ ստեղ միշտ ասել են սա փոքրիկ Շվեյցարիա է։ Դրա համար, բայց նույն տուրիստներից շատերը, որ տարիներով տուրիստներ ունենք, մինչև 30 տարի գալիս են ստեղ բուրժուա են ստանում, ու շատ տուրիստներ կան, արդեն ասում են մի քանի տարի էլ գանք ու էլ չենք գա։ Դրա համար, տեսեք, ու տենց հազարավոր մարդիկ։ Այստեղ շատ օգտակար է շաքարային դիաբետով հիվանդների համար։ Այսօր դարի պրոբլեմն է դա։ Ճիշտ է, շատ դեպքերում ասում են դա հիվանդություն չի, արդեն ապրելակերպ է, բայց ջերմուկը համար առաջինը չասեմ, բայց առաջատար տեղերից մեկն է հանդիսանում ամբողջ աշխարհում, որ դիաբետով հիվանդների բուժման ջերմուկը։ Ստեղ ունենք շատ հրաշալի մասնագետներ։ Այս հանքի համար լիքը մասնագետներ, լիքը մարդիկ արդեն ուրիշ ելքեր են ուզում բերել։ Դուք առողջարանային աշխատեք։ Այո, ես առողջարանային աշխատող եմ եւ իմ աշխատանքից ելնելով էլ տարեցտարի նկատում եմ այդ արդյունքները, որ գնալով թուլանում են, ինչ որ ջերմուկում, ինչ որ առաջ էր։ Ու լրիվ մեծամասնությունը, ճիշտ է, գլոբալ ֆինանսական ճգնաժամ մեջ ամբողջ աշխարհը, բայց դա մի կողմ դրած գնալով մեծամասնությունը զուտ տուրիզմը քչանում է հանքի համար։ Այսօր ես ձեզ կարամ մի հատ ինֆորմացիա ասեմ, ու չեմ կարող ասեմ դա ինչքանով է ճիշտ 100%-անոց, բայց հանդիպել եմ մի մարդու հետ, երիտասարդ, որը շփվում է արաբների հետ, այսինքն արաբների ինչ-որ նախարարության աշխատողների, ներդրողների, մենք սաղ բոլորս գիտենք, այսօր իրավիճակը փոխվել, մարդիկ ցանկություն ունեն ներդրումներ անելու, տա Աստված իրանց ասելով հուլիս ամսին ներդրողներ պետք է գան ու ցանկանում են ջերմուկում ներդրումներ անեն։ Նայ, այսօր եթե խոսում ենք ֆինանսից, ներդրումներից, չգիտեմ, հանքի բերած օգուտներից, դա իմ կարծիքն է, հանքը պետքա քաղաքում կամ չգիտեմ, ընդհանուր Հայաստանում 400 միլիոն դոլարի, թե չգիտեմ, ինչքան են ասում ներդրում պետքա անեն։ Իսկ այսօր մենք կարանք այդ հանքի փոխարեն այն ներդրողները, չգիտեմ, արաբ կլինի, գերմանացի կլինի, ռուս, մեր շատ հայ բարերարներ ունենք, մեծահարուստներ ունենք, այսօր ամբողջ դուրսը հայերն են, որ լավ գումարներ ունեն իրանք, այդ ներդրումները իրանց ասած է 400-500 միլիոն դոլարը 10-20 լավ հյուրանոց ընդամենը, այսօր հայ հյուրանոց ունենք, մարդիկ 30 միլիոն դոլարներ են դրել հյուրանոցի վրա, չմտածելով, որ կարող է 10 տարում չանենք, 20 տարում հանենք կամ չգիտեմ ինչ։ Հիմա եթե 10-20 այդպիսի մարդ գա, մենք աշխատենք այդ ուղղությամբ ու հաստատ կարանք, որտեվ ունի ջերմուկ այդ պոտենցիալը։ Իսկ մեզի դա ավելի ձեռ կտա, համ աշխարհին ավելի լավ ներկայանալի կլինենք, համ այսօր մեր ժողովուրդը, մեր ջերմուկցին ոնց որ ապրելա նույն ձև կապրի, մեր քաղաքի տեսքը բան կլինի, մի բան է լավ էլ, երբ որ քաղաքը զարգանա նաև իր կողքի մնացած համայնքները, այսօր չեմ ուզում առանձնացնեմ Գնդեվաս, Սարավան, Գորհայք, տարբերություն չկա։ Մենք բոլորս նույն մարդն ենք, նույն հայն ենք, ուզում ենք բոլորիս համար է լավ լինի։ Այսօր Գնդեվասին ինչի պետք է իր բերքը չկարանա ծախի, մտածի, որ գյուղացին այդ հողից է կարճած։ Լավ, մենք ասենք 10 տարի այս գյուղացիներին բոլորին ջերմուկցիներն է, ավական տարան անկում աշխատեցինք, լավ աշխատավարձ, այս կողմ են կողմ, բալա, բա 10 տարի հետո մենք չենք մտածում ինչ ալնել։ Նույն այդ Սարավանցին ես կուզենայի այստեղ մի հատ Սարավանցի լիներ, մեր աղբերներն է սա, մեր հարազատներն են, դնենք իրար հետ խոսանք։ Ձեզի այսօր լավ գործով են ապավել, բան չունեմ ասելու։ Ինչ անում, նույն գյուղացին, չգիտեմ, եսի մինչեր չի անում այդ գումարով, ուղղակի իր երեխուն լավ առնում, հագցնում, կոպիտ ասա, ժողովրդի ասած իր փորն է կուշ տալնում։ Իսկ 10 տարի հետո, եթե Աստված շանի, հանքը փակվավ գնաց, գումարը վերջացավ, աշկերս որ սկսելի է բացվել ինստինկտիվ, ու Աստված մի արած է, տենա որ իր հարևանի երեխեն մի հատ հիվանդություն ունի։ Ինքը ունեցած, շունեցածը չել կարալու ծախի, թողելու է ու փախնի ստեղից։ Ինչի համար փախնի, ավելի լավ է մնանք ստեղ զարգանանք անենք էլի։ Գնաց այդքան շատ երիտասարդներ կա, սաղս է գնաց է Երևան սովորել ենք, մեկը ստեղ, մեկը ընդ հետ ենք եկել մեր քաղաքը զարգացնենք։ Մենք ներգաղթից ենք խոսում, արտագաղթը կանգնացնելուց ենք խոսում։ Հիմա ինչ անենք, թողենք սաղս արտագաղթենք։
Այսօր գումար էլի կարևոր չի, նույն այդ տղաների հետ հազար անգամ ես հաց եմ կերել, Սարավանցի, Գորհայքցի, Սիսյանցի, Ջերմուկցի, Լիդյանի, երբ որ խոսքը հասնում էր այդ հողու ջրի կենաց խմելուն, ասես բոլորիս աշկերը լսվում էր, վայ մեր հողու ջուրը մենք զենքով կգնանք կպահենք, ժողովուրդ մեր հողու ջուրը մենակ բանի Խաշիկի սահմանն ու Ղարաբաղը չի։ Մենք ինչա զենքը վերցնենք գնանք մեր զինվորները կանգնեն Թուրքի դեմ, բայց թողենք որ մեր ներքին թշնամին ստեղ քանդի, բայց մեր հողու ջուրը չի, էսի հողու ջուրը։ Ստեղից է հենց սկսվում։ Մենք այսինքն արտաքին թշնամուց ենք խոսում, բա մեր ներքին թշնամին։ Մերսի։ Ավելացնելու որևէ բան, որևէ մեկը։ Անջատած եք կամարը։ Ես ոչ եմ անում մեր բոլոր ժողովրդին, մեր հայ ազգին։ Արեք մի հատ սթափ բան անենք։ Այսօր, չգիտեմ, գործի աշխատանքի ֆինանսով այդպես չդնենք։ Բոլորս հավաքվենք իրար հետ մի բռուց դառնանք։ Մեր ամբողջ համայնքով, մեր մարզի, մեր ձորի, մեր հայ ժողովուրդով հասկանանք սրա լավն ու վատը, սրա ճիշտն ու սխալը, որ հետո ես էլ եմ ասում, 10-15 տարի հետո, չգիտեմ, գլուխներս բռնած չթողնենք փախնենք, ամեն մարդիկ, որ այսօր հենց ճամփա են փակում, մեր դեմն են կանգնել, գիտեն մեզի սարքել են ազգի թշնամի, վատ բան են անում, 15 տարի հետո չգա նայ աշկերից մեջ, չել կարա նայ աշկերից մեջ։ Ասի գիտես ինչ կա, դու իմ երեխու համար էիր անում, ափսոս։ Մերսի։ Շնորհակալություն։